Ես ձեզ խոստացել եմ պատմեմ արջուկի պատմությունը, հիշում եք։ Այս արջուկի մասին է խոսքը։ Ինքը սովորական արջուկ չի։ Ես իրան ստացել եմ նվեր, իսկ կարող եք գուշակել ումից։ Չեք կարողանա։ Մի աղջիկ է ինձ նվիրել, ով այժմ 13 տարեկան է, բայց մեր առաջի հանդիպումը տեղի է ունեցել 14 տարի առաջ, երբ իր մայրիկը մոտեցել էր խորհրդատվության, կատարվել էր ուլտրաձայնային հետազոտություն, վերադառնում եմ իմ հիմնական թեմաներին, եւ տեսել ենք մի փոքրիկ կետ, շատ սպասված կետ, շատ սպասված բալիկ էր, բավականին երկար տարիներ։ Եւ այսօր, երբ որ իրանք մոտեցան, լրիվ այլ հարցով ծանոթացանք, շատ հետաքրքիր զգացողություններ են այդ պահին առաջանում, որովհետեւ երբ որ փոքրիկ բալիկներն են, դու ավելի պատրաստ ես, այսինքն հասկանալի է։ Բայց երբ որ գալիս է արդեն բավականին մեծ երեխա, գրեթե օրիորդ, շատ ավելի հետաքրքիր զգացողություններ են լինում։ Եվ որոշակի հարցեր կար քննարկեցինք, որից հետո ինքը շատ արագ դուրս եկավ, ասաց, որ կվերադառնա։ Եվ վերադարձավ այսպիսի արջուկով։ Շատ զգացված եմ իրականում, շատ հաճելի էր։ Ու տեսականորեն ես մտածեցի, որ մոտավոր 10 տարուց ես արդեն կարող եմ նաև իրեն այսպիսի լավ լուր հայտնել։ Հենց որ արջուկի պատմությունը այդպիսինն է։ Հիմա մտածում եմ, թողնեմ իրան աշխատասենյակում, թե ոչ, թե տանեմ տուն։